Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է մարտի 29-ի համար։ Բոլոր ամսվա ծնված նշանների համար։ Տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվելու այդ օրը։ Գնանք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին մարտի 29-ին։ Կողեք ինչ-որ մեկ եթվիճել այդ օրը ուշադիր եղեք։ Նաև կողետում եք մաքրում, որովհետև առիթ ունեք և մարդիկ են գալու ձեր տուն, համար մաքրում եք, կամ ինչ-որ տարածք եք մաքրում։ Բայց նաև չի բացառվում, որ դա վեճ լինի։ Կողը սիրելի հետ է կապված, կողը դա արդեն լինել, օրինակ հագուստը, ինչ բաց հագուստ ես հագել, չգիտեմ ինչ եւ այլն, նման խոսակցություններ։ Այդ օրը ոմանք ունեն առիթ, հարսանիք, ծնունդ եւ այլն, ոմանք նաեւ կարող են այցելել ոչ հասարակական վայր, որտեղ շատ մարդիկ կան, լինեն հասարակության մեջ եւ ճանապարհներին ոմանք է շատ կլինեն եւ ինչ որ գործեր կանեք, առաջ կմղեք ձեր գործերը։ Դե միգուցե դա կապված է հասարակական գործունեության հետ, որ առաջ կմղեք, կամ առիթի հետ, այդ գործերի համար այսօր այն կողմ կլինեք, որ ամեն ինչ ավարտեք, վերջացնեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին մարտի 29-ին։ Նամակագրական կապի մեջ կլինեք ոչ մարդկանց հետ, գուցե փաստաթղթերն եք դասավորում, կարգի բերում, կարգի իրավիրում, ինչ-որ բաներ եք գրանցում, ցուցակ եք կազմում։ Մի փոքր դժվար օր է, ճակատագրական օր է ձեզ համար։ Գումարային առումով, միգուցե շատ եք դուրս տալիս, կամ դժվարություններ է այդ օրը գումար վաստակելը։ Դե ընդհանուր առմամբ կիրակի է, ինքս դրանից է։ Կամ սա կարող է իրոք կիրակի է, բայց շատ մեծ գնումներ է կատարում, կախված է, թե որտեղ եք ապրում եւ ինչի հետ է սա կապված։ Նաեւ ոմանք կյանքի նոր իմաստ կգտնեն, կիմաստավորվի կյանքը, նաեւ եթե ինչ-որ մի բան եք որոշել, ոնց որ ասում են, տիեզերքը ձեր կողմից է, Աստված ձեր կողմից է եւ այն կկարողանաք իրականացնել։ Նաև սա ձեր շրջապատն է ցույց տալիս, այդ օրը լավ շրջապատում կլինեք, լավ մարդկանց մեջ կլինեք։ Այսպես։ Կամ հասուն մարդիկ են, կամ նաև պետական աշխատողներ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք եկվորյակների։ Ինչ է սպասվում եկվորյակներին մարտի 29-ին։ Այդ օրը ինչ-որ գաղտնիք կբացահայտվի ոմանց համար, նաև կարող եք ուսմամբ զբաղվել, սովորել, միգուցե քննությունների եք պատրաստվում։ Կյանքի նոր էջ կփոխեք, միգուցե գնում եք օտարերկիր եւ այդպիսով փոխում եք ձեր կյանքում, նոր գլուխ է գալիս։ Ոմանք օտարերկրից նորություն կլսեն, իրենց հարազատներից նորություն կլսեն, ովքեր դրսում են ապրում, նաև դա ձեր ցանկությունների իրականացում է, նաև ճակատագրական որոշյալ պահ է այստեղ։ Գուցե ինչ-որ գաղտնիք է բացահայտվում սիրային թեմայով այստեղ ձեզ մոտ, եւ դա է ճակատագրական այդ պահը։ Ոմանց սեր կխոստովանեն, շատ սեր կլինի, ձեր շուրջ բոլորը շատ սեր կլինի, նաև ինչ-որ բաներ այդ օր ավելի սիրով կանեք, սիրով լցված կլինեք, այդպես սիրահարվում եք եւ այդ մարդու մասն եք մտածում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք խեցգետինների։ Ինչ է սպասվում խեցգետիններին մարտի 29-ին։ Գումար կստանաք, կամ գումար կծախսեք նաև, բավականին շատ շփում կունենաք տարբեր մարդկանց հետ, նաև սա լեզվակռիվ է, ուշադիր եղեք, նաև սա բամբասանք է, բամբասել, գուցե ձեր ծախսերի համար են բամբասում,
Այդ օրը նաև երեխաների հետ կապված ոչ հարցեր կան, միգուցե թորներն են գալիս, երեխաներն են գալիս ձեր տուն, իրենցով պետք է զբաղվեք, նաև սա հղիությունը, ծննդաբերությունը եւ իհարկե նոր կյանք է, նոր ինչ-որ մի բանի սկիզբ է, նոր աշխատանքի սկիզբ, նոր բիզնեսի սկիզբ, ինչ-որ մի բանը նոր հիմք կունենա ձեզ մոտ։ Այսքանը ձեզ համար, միգուցե ինչ-որ գումար եք ներդնում անում, որպեսզի ինչ-որ նոր բան սկսեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք առույցների։ Ինչ է սպասվում առույցներին մարտի 29-ին։ Տան հետ կապված հարցեր են, որոնք որ պետք է լուծեք, միգուցե տեղափոխություն է, միգուցե տուն եք մաքրում ու բուրկա եք անում, ինչ-որ պահեր է այստեղ կատարվում, հյուրեր եք ընդունում, տան իրերն եք տեղափոխում։ Այդ օրը նաև հանդիպում կամ շփում կունենաք որևիցե տղայի հետ։ Եկողը հեռվից է, դրսում է ապրում, գալիս է, միգուցե շփում եք ունենում այդպես հեռվում գտնվող ոչ ձեր հարազատի հետ կամ ընկերոջ կամ միգուցե նոր ծանոթ է սա։ Սա նաև ճակատագրական հանդիպում է որևիցե տղայի հետ։ Եվ ձեր ցանկությունները կիրականանան, միգուցե այդ տղայի հետ է կապված, ձեր տղան է, ոչ նոր սիրո հետ է կապված, ինչ-որ մեկն է, ինչ-որ պահեր են այստեղ նաև ցանկության։ Եվ բորբոքված եք, չգիտեմ ինչու, բորբոքվում եք, լարվում եք։ Ոյ, սովայն դուրս է գցում։ Տեսնենք ինչի եք բորբոքվում։ Այս բորբոքվածը շատ վատ կարող է անդրադառնալ ձեզ վրա։ Այստեղ կարող եք ճակատագրական իրոք, այստեղ շատ մեծ քայլ անել։ Ուշադիր եղեք, ձեր սիրելիի հետ կապված։ Գիտեք այն, որ մի հատ լավ սուր մի բան պետք է տեղի ունենա, ձեր կյանքում նոր հետո հանգստանա ձեր կարգավիճակը, միգուցե տղայի հետ է կապված, միգուցե ինչ-որ մի բան է։ Միգուցե այդպես դուք եք մտածում եւ կամ այդ մտքերը պետք է հիմքից ազատեք, ազատվեք այդ հիմքերից, նոր կարողանաք այստեղ ավելի կայունացնել ձեր վիճակը, ձեր կարգավիճակը այդպես։ Յուրաքանչյուր բան այդտեղ կարող է տղայի հետ կապություն ունենա, ինչ-որ մի բան է, որից վրա բորբոքված եք, դա ոնց որ հիմքից պետք է մինչև չմաքրեք, չլուծեք այդ հարցը, չեք կարող կարգավորել անընդհատ, դա ձեզ կարող է նյարդայնացնել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կույսերին։ Ինչ է սպասվում կույսերին մարտի 29-ին։ Ինչ-որ բաներ են ձեզանից գնալու, նորին տեղ բացելու համար, պետք է բաց թողնել դա այն ինչ-որ գնում է։ Նաև ընտրության առջև կանգնած կլինեք այդ օրը, միգուցե ամենահասարակ ընտրությունն է, այդպես ինչ ականջողեր գրել եւ այլն, մինչև լուրջ ընտրություն, որը կարող է կատարել, միգուցե տան հետ է կապված, միգուցե տեղափոխության հետ է կապված, տունը վաճառելու եւ այլն, հա։ Նաև այդ օր տան հետ կապված ոչ է գործեր կանեք, միգուցե տեղափոխվում եք, նոր օգում եք սկսում, ու բորկա եք անում, հյուրեր եք ընդունում, առիթ է եւ այլն, նա ինչ-որ մի բան է, որը տան հետ է կապված կամ ընտանիքի անդամների։ Ու գնում եք տուն նայելու օրինակ, այսպես։ Մի քանի տուն կա աչքի առաջ, Կիրակի եք գնում եք նայելու։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կշարքներին։ Ինչ է սպասվում կշարքներին մարտի 29-ին։ Հրամանք մարդիկ կան ձեր շրջապատում, Գուցե գիտեք դուք կարող եք խորամանկություն անեք այստեղ եւ ինչ-որ մի բան կորցնեք եւ ընկնեք դժվարությունների մեջ։ Կախված է թե ինչ եք անելու այդ օրը, ինչ մտադրություններ ունեք այդ օրը, դա շատ կարեւոր է։ Եթե ոչ, ապա միգուցե այս խորամանկ անձնավորությունն է ձեզ ոնց որ տանում, գցում այդ խնդիրների մեջ։ Այստեղ երեքն էլ բարդ քարտ են մեկը մյուսից, ոնց որ կորուստ եւ դժվարություններ։
այս սրա պատճառով, կամ են որ ուզում եք խորամանկ քայլ անեք, բայց չի ստացվում, կորուստ եք ունենում եւ դժվարություններ, կամ այս սրա պատճառով է դա։ Փոփոխություններ են, կարող միգուցե խոստանում է ձեզ փոփոխություններ, կամ դուք եք ուզում փոփոխություններ մտցնել ձեր կյանքում, եւ այդ խորամանկ քայլը, գուցե չմտածված քայլ է, չպլանավորված, չհաշվարկված եւ դրա համար այստեղ բերում է նաեւ ձեզ դժվարություններ։ Եվ տեսնենք կորուստը ինչ է ասում։ Դե կորուստը այստեղ տղամարդու հետ է կապված ավելի շատ, կամ վստահության կորուստ է, կամ իրոք այստեղ կարող այնպես անի սա, որ իրոք մարդիկ իրարից բաժանվեն, հա, կորուստը այդպեսով լինի անձնական հարաբերություններին։ Իսկ տեսնենք դժվարությունները ինչ է։ Դժվարությունները հաջողության հասնելն է, կամ ինչ-որ դուռ փակելը։ Նա ոնց որ մարդը չի կարող ի վերջո ազատվել այդ խնդրից, եւ անդադ կա այդ խնդիրը եւ պետք է ազատվել։ Կամ հաջողության հասնելն է սա։ Դժվարություններ կան, որպեսզի ինչ-որ մի հարցում այդ օրը դե հաջողակ բաներ լինեն ձեզ մոտ։ Դա համար ինձ թվում է շատ կարևոր բաներ այդ օրը պետք է չանել, ուղղակի հանգիստ նստել, ոչ ոքին չվստահել, ոչ ոքի հետ չվիճել, չբզբզալ, այդպես հանգիստ օրն անցկացնել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնենք կարիճներին։ Ինչ է սպասվում կարիճներին մարտի 29-ին։ Այդ օրը ոչ է գաղտնիք կբացահայտվի ձեզ համար, ոմանք նաև ուսմամբ կզբաղվեն, գաղտնիքը որ բացահայտվի, դա կարող եք նաև վիճել, դա համար պետք է ուղղակի ուշադիր լինել, որ վեճի չհասնի կամ ավելի հանգիստ լուծեք այդ հարցը։ Նաև սա ուսում է, մարդը նստած սովորում է, ինչպես, եւ դա կարող է լինել կյանքի էջը փոխել, ինչ-որ մի բան եք որոշում ձեզ մոտ, ինչ-որ բան եք փոխում, միգուցե ուսումը, միգուցե ինչ-որ գաղտնիքն է ձեզ մոտ ինչ-որ բան փոխում։ Տեսնենք սա վեճ է, թե տուն եք մաքրելու, տուն եք մաքրելու, կիրակի է եւ կզբաղվեք տան հարցերով, տան գործերով։ Եվ ինչ-որ ոլորտ է ձեզ մոտ կայունանալու, նորմալանալու, ստաբիլանալու, այն ոլորտը, որ անկայուն էր ձեզ մոտ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին մարտի 29-ին։ Ինչ-որ բանի կորուստ է, տեսնենք ինչն է սա։ Աշխատանքին ուշադրություն դարձրեք, սա նաև հեղինակությունն է, սա նաև բարձրունքն է, որը մարդը բարձրանում է եւ կարող մեկ ակնթարթ ուղղակի կորցնել այն, ինչին որ հասել է այսքան ժամանակ։ Առողջությունը եւս ուշադրություն դարձրեք, պետական աշխատողների հետ կապված է այդ օրը, իհարկե գիրակի այդ օրը դժվար ինչ-որ նման բան։ Այս աշխատանքին եւ աշխատանքի վայրում ձեր հեղինակությունը ուշադրություն դարձրեք։ Այդ օրը նաեւ հանդիպում կամ շփում կունենաք որևիցե տղամարդու հետ, տեսնենք։ Սա սիրային ժամադրություն է, ոմանց համար նոր ծանոթություն, միգուցե առիթ է, անակնկալներ, նվերներ, սա օրինակ այդ տղամարդը գալիս է, անակնկալ է անում, նվերով գալիս է տուն, ծաղիկով, կամ իր ծնունդն է, եւ այդպես բոլորով հավաքված եք, բոլորով նշում եք, այնպես է, եւ անակնկալներ կան, եւ ինչ որ կարող հարաբերություններ այս տղամարդու հետ ավելի շատ են զարգանում, հա, սկսում եք ուրիշ կերպ արդեն շփվել տվյալ անձնավորության հետ, եւ այդ օրը գումար կծախսեք կամ գումար կստանաք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք աճեղջյուրների։ Ինչ է սպասվում աճեղջյուրներին մարտի 29-ին։ Դե սա կյանքում նոր իմաստ գտնելն է,
իմաստություն է, սա նաև մարդը իմաստուն է, այդ օրը ավելի ուրիշ կերպ, հասուն է։ Նաև դա ձեր շրջապատն է, որում այդ օրը դուք կգտնվեք։ Դա խոսում է լավ շրջապատի մասին։ Նաև փոփոխություն, այստեղ կա փոփոխությունը տեղի ունենում ձեր շրջապատում, նաև միգուցե տեղափոխվում եք մեկ այլ տուն, մեկ այլ երկիր եւ այդպեսով է փոխվում ձեր շրջապատը, միգուցե ավելի է լավանում, կախված է թե դուք որտեղ եք տեղափոխվում, որ թաղամասից որ թաղամաս օրինակ։ Նաև օրինակ հենց հիմա ես այդ թաղամասային օրինակ այստեղ որտեղ գտնվում է արհեստանոցը, դա այդ թաղամասում ամբողջ ալկաշներ են, դրսում այդպես նստած են, մարդիկ փող են հավաքում, իհարկե ալկաշները, կեղտը եւ այլն մակարդակը նաեւ ուրիշ է, տանտանները ուրիշ են, իսկ տունը, որտեղ ընդամենը 5 րոպեի, 6 րոպեի ճանապարհ է, այնտեղ ամբողջությամբ ուրիշ միջավայր է։ Դրա համար է կողամարտը, որ փոխվում է, այնտեղ ամբողջությամբ ուրիշ մարդկանց հետ ենք շփվում, այստեղ ուրիշ մակարդակ է, բայց ընդամենը 5 րոպեի տարբերություն է։ Մեկ կանգ առել չկա նորմալ, եթե այդպես հաշվենք։ Եվ ձեզ մոտ նույնպես, ինչ որ նման մի բան տեղի կունենա, որ մարդը այս քայլից այս քայլը կգնա, եւ այնտեղ միգուցե աշխատանքներ, միգուցե մեկ այլ բան է, որ այստեղ նաեւ փոփոխություն է տեղի ունենում։ Եվ դա նաեւ հղիություն է, ծննդաբերություն է ոմանց համար եւ ընդհանրապես գլոբալ փոփոխություն ձեր կյանքում։ Այդ օրը նաեւ հանդիպում կամ շփում կունենաք որևիցե տղայի հետ, տղամարդու հետ, գումարային հարցեր են, կամ դուք եք գումար տալու իրեն, կամ ինքն է ձեզ գումար տալու, այդպես կամ գումարի մասին կարող խոսել, արժեքի մասին կարող խոսել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին մարտի 29-ին։ Անակնկալներ են, նվերներ են, ուրախ պահեր են, այստեղ նաև գուցե առիթ է, գնում եք ռեստորան, սա նաև ժամադրություն է եւս դա էլ է խոսում, ռեստորանի հետ կապված։ Գուցե գնաք ռեստորան, գուցե նաև սա ինչ-որ բան է, որ առաջ է գնում, գուցե ձեր աշխատանքն է առաջ գնում, նոր աշխատանքի եք անցնում, օրինակ, արդեն երկուշաբթի օրվանից պետք է անցնեք նոր աշխատանքի, կամ ձեր գործունեությունը, ինչով որ դուք զբաղվում եք, ինչ բիզնես է, աշխատանք է, դա կարող է առաջ գնալ, զարգանալ ձեզ մոտ։ Եվ ոմանք այստեղ իհարկե սա աշխատանքի ընդունելություն է, առաջ խաղացում է եւս աշխատանքում, եւ սա ասում զարգանում է ինչ-որ մի բան, այդպես ծաղկում է, եւ նա դե կոսը հարաբերությունն է, նա աշխատանքը օրինակ։ Այդ օրը նաև կողմ ոմանք այցելել հիվանդանոց, նման կենտրոն նաև կարող այցելել։ Տեսնենք ով է այստեղ մարդ, ում կհանդիպեք, գուցե պետական աշխատող է, իրակի է, բայց կարող է դրսում հանդիպում եք։ Տեսնենք ով է։ Ինչ որ մարդ է, ում կարող վիրահատություն են անում, կարող դրա համար է գնում հիվանդանոց։ Նաև այստեղ սա լարվածություն է, նաև խոսում լարվածություն եւ ուշադիր եղեք այստեղ այդ տղամարդը եւս ուշադիր լինի սուր գործիքների նկատմամբ, նաև դա բաժանում է նշանակում, ինչ որ մեկից բաժանում կտրուկ կարող եք հանել այդ մարդուն ձեր կյանքից կամ հարաբերությունները կամ միգուցե թողում եք ձեր կյանք, որտեղ սա ինչ որ մի բան է, որը կտրուկ է տեղի ունենում մարդու կյանքում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկների։ Ինչ է սպասվում ձկներին մարտի 29-ին։ Խորամանկ մարդիկ կան, միգուցե երեխաներն են խորամանկություն անում ինչ-որ մի բանի հասնելու համար։
Նաև կարող է դուք եք խորամանկություն անում, սա նաև խաբեություն է, գուցե նաև այստեղ փորձում են խաբել ձեզ ձեր երեխաները։ Նաև դե պետք է ուշադիր լինել ուղղակի այդ մարկանցից, խաբեբաներից, խորամանկ մարկանցից այդ օրը եւ շատ չվստահել։ Այդ օրը նաև երեխաները կարող են գալ ձեր տուն, թոռները կարող են գալ ձեր տուն, երեխաների հետ կապված ինչ-որ հարցեր են, որ կանեք, միգուցե գնում եք այդ խանութ։ Նաև սա նոր գործ է, նոր կյանք է, նոր ինչ-որ սկսվող մի բան է, հա, նոր բիզնես է, որը կարող եք։ Եվ սա ձեզ հաջողություն կբերի, հա, ինչ որ սկսեք, այդ նորը, դա ձեզ հաջողություն է բերում, այնպես որ սկսեք, գնացեք առաջ ռիսկով։ Որտեղ դռներ են բացվում ձեր առջև, հնարավորություններ են ստեղծվում ձեզ համար։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։